Բանա որ ասում ես որ արային ա տեղն ունես։ Չեք մասնակցելու պարոն ասում։ Չգիտեմ, չգիտեմ Ժողովուրդ ջան։ Ինչու եք, ինչի նպատակներ ունեք քաղաքական բանա։ Ո՞ր դուն ձեզ։ Ո՞ր դեպքում որոշեք մասնակցել։ Խմբակցության հետ խոսենք, ոնց կորոշենք, ինձ էլ տեղ։ Այսինքն խմբակցությունը եթե ասի պետք է առաջադրվեք, այդ ժամանակ էլ առաջադրվեք։ Մենք թիմի մարդ չեն։ Ինչպես ասեն այսինքն։ Այսինքն ո՞վ կրաժա։